Ողջույն էջի բոլոր հետևորդներին, դիտողներին եւ հյուրերին։ Այսօր կլինի նորից իմ հերթական վիդեոներից եւս մեկը, ու ոնց որ նախորդ վիդեոում խոսք տվեցի, այսօր կլինի Samsung Galaxy S9-ի թեստավորումը։ Կոնկրետ կլինի հեռախոսի կամերայի թեստավորումը, որը որ ամենա վիդեոյի վերջում կլինի, թե վիդեո, թե ֆոտո, թե գիշերային, թե ցերեկային, թե սովորական, ուրեմն պրոֆեսիոնալով նկարած, թե սովորականով նկարած, մի խոսքով ամբողջը կամերայի թե դիմացի, թե հետևինի մասին կլինի։ Վերջում հիմա ցույց կտամ կոնկրետ մուլտի թաչը եւ կանցնեմ ուրեմն արդեն խաղերին։ Տեսեք, մուլտի թաչը ես հիմա չեմ կարի ամենիտի փորձեմ ուրեմն ասենց անեմ, մի խոսքով ինքը 10 մատ մի անգամից հասկանում, դե բնականաբար պարզ է, տենց է պետք կաներ, հաստատ 5 չէր լինի։ Այդ մուլտիթաչից կամերայի մասին արդեն ասացի մյուս վիդեոյում, անցնենք ուրեմն շատ արագ YouTube-ին, միակ Wi-Fi-ը միացնենք։ Ու հիմա ես ձեզ ոնց ցույց տամ, որ ես կարամ 2K վիդեո նայեմ մաքսիմում, 2K վիդեո գրենք։ Տեսեք, այս 1080p էր մաքսիմումի վարկյան, ու մի հատ ուրիշ վիդեո միացնենք, ասենք սա։ Ուրեմն եւ տեսեք, այստեղ միջև ես կարող եմ, այսինքն 2K 60 FPS-ով, այսինքն 1440p, այդքան մակրությամբ միջև ուրեմն այս վիդեոն ես կարող եմ նայել։ Ու մի հատ էլ սպասել, մի հատ ֆունկցիա ունի հատուկ YouTube-ի համար, որ ասենց ենք անում, ճիշտ է, այդ վաղտ արդեն ես ներքի ու վերևի հատածները կորում է, բայց էկրանը արդեն մենք ամբողջ էկրանով կարող ենք ունում ես վիդեոն նայել։ Որակը ասենք նայեք ինքներդ գնահատեք, թե ձեներ է, որ ես դիմացից է, ու ես կողքից է, շատ լավ է։ Նաև մենք կարանք միացնենք էլ ես ֆունկցիան, որը որ նախորդ վիդեոում ես ասել, պետքա որ այստեղ լիներ, որ միացնում ենք ավելի, ուրեմն էկրանի լույսը ավելի էր ուժեղանում, բայց տեսեք, եթե ես հիմա ես դնեմ ասենք 720-ի տակ էկրանը, ու այս ժամանակ ու ես փորձեմ վիդեո նայել, բայց պետքա YouTube-ից ելնեմ ու մտնենք, այդ ես 720-ից ավել չեմ կարող նայել, նույն վիդեոն ասենք մտնենք նայենք, տեսեք, միջև 720p 60 FPS-ով, սա ինձ ավել չենք կարանայինք, դա այս հետի միշտ թողում եմ 2K-ի տակ։ Դա պանիցելի ֆունկցիի մեջ պետք է որ այդ լիներ, հիմա նայեմ, այս որնակ միացնենք, այս ոնը միացնում ենք, ինքը ավելի լույսը ավելի ուրեմն ուժեղ է լինում, ասենք միացրած նայենք հիմա նույն վիդեոն, տեսեք, էկրանի լույսը ես մի անգամից նկատեցի, թե ոնց ուժեղացավ, հենց մենք վիդեո սխմեցինք, բայց եթե հիմա ուզենամ ստեղից ելնեմ, երեք փագենք, տեսեք, ինքը ոնց մի անգամից գույները իր փոխեց, ես այդ նկատում եմ, չի գիտեմ կամերայից այդ կողմը երևում է թե չէ, բայց սենց անենք ու նորից փորձենք, ես նկատում եմ, թե էկրանի ոնց է լույսը ուժեղանում, ու հիմա փակում եմ, տեսեք, չի գիտեմ ուրեմն երևում է թե չէ, բայց ամենայն դեպս էլի շատ լավ ֆունկցիա է։ Դա անցնենք խաղերին, մնացած տենց անտուտուն արել ենք անցած վիդեո, մուլտի թաչը դես էլ ստուգենք, բայց ես չեմ մանում կոնկրետ իմինի, ուրեմն ասենք սրտի աշխատանքը կամ արյան կարգը, ինքը գրել էր փորձեք չխոսալ եւ չշարժվել, որպեսզի ճիշտ հաշվի, բայց 71 վարկյանում
սրտի աշխատանքը 94% էս որ գիրացա, պետք է երևի որ նորմալ լինի, ես ընդհանրապես ոչինչ չեմ չափում, ոչ էլ գիտեմ, բայց անհնար է, ինձ թվում է այս հեռախոսի վրա նամատ, որ վերջի Samsung-ն է, դա լավ չաշխատի կամ սխալ ցուցտ, այդ չի կարող լինի այդպես բան։ Անցնենք խաղերին, բերեք բացենք ասֆալտին սկզբից, բայց միջև այդ կարող ենք նաև միացնենք այս ֆունկցիան, որը որ ես էլի ասացի, ռեժիմ производительности, այսինքն ես միացնում ենք, օրինակ կարող դնենք 5 գրավյուր ռեժիմ խաղի ժամանակ, տեսեք, միացնում ենք, ինքը թե էկրանի լույսն ավելի բարձրացնում, նո սենց գրում է, բայց ինքը նենցա որ ավելի արագ է սարքում, ոնց ասած մեր խաղը։ Ինչ մոտիկ ասնենք, Բոյակապ ասենք շատ գլատ ու ամենա բարձր որակն էր, ես ես ցույց կտամ։ Շատ լավ բաղա, նույն տես հեռախոսը տես եք մեքենայի որակը ազգիտքնենք, տես եք նենցա պայլում։ Հոյակա պաշկատում։ Այս ուրումանն է ասվալտ իննը, անսնակ մնացած խաղերին, ուզում ծուստալ նաև Real Racing 3-ը։ Այստեղ ումը ներբերնելու պահ կա, լավ, սպասենք ումը ներբերնի ու շամունակենք վիդյոն։ Վերջ ումը խաղը արդեն ներբերնել է, հիմա փորձենք ումը մտնենք Real Racing 3-ը, ու տեսնենք թե ինչ լավ ձևով է ումը խաղը բացում։ Միանում է Google Play խաղերին, լավ, լավ պետք չի, չեմ ուզում, կարիարը, ու փորձենք մի բան ուրեմն խաղալ, ձենը, դինամիկները, էկրանը, լրիվ եմ, որ շատ լավ է, դե լավ, դե մի բան ունենք շուտ, սկսանք, հիանալի է, կարանք գրաֆիկան, ուրեմն նայենք ստեղից, ես ճիշտ ասած այդքան էլ տեղեկ չեմ, ունես ծրագրի, ես խաղից, բայց ոնց որ թե ստեղ չկար, նա մի հատ այստը նայենք, լավն է էկրան, նաստրոյկը կամ, լավ, երևի հնումն հնարավորություն չունենք, կամ ուղղակի ես որտենց խաղերի հետ այդքան նումն չունեմ, համենայն դեպս ցույց չի տալի, լավ կապ չունի դի, որ դուք ինքդ եք նայել գրաֆիկան, ուզնից գողոշի գրիչի գա, մերեք փոխ ենք խաղա արդեն,
Հաջորդ ուրեմն ասֆալտը նայենք Real Racing-ը, եկեք ուրեմն նայենք Gangster-ը, նրանք թե ոնց է բացում, մի փոքր ժամանակ է պետք, որովհետև բոլոր խաղերը կապված են ինտերնետի հետ, ճիշտ է մտա անդաղ ինտերնետ չի, բայց ամեն դեպքում ժամանակ պետք է, ու սկսանք. Ոչ մի կտրտել, ոչ մի կախել, ոչ մի նրվել, դե ոնց կարապեցան մի գալակսի սինը։ Ես էլ եմ էտ ասում, չի։ Ընդհանրապես ինչ ուզում է տենա ինք հանրապես ինքը ինչ գրաֆիկա ինչ նաստրոկիքի վրա է դրած, բայց լավ, իմ գլխավոր նպատակայինա, որ ծույց տամ, որ խաղը բացումը ոչ տեսենք ամենը ուժեղ գրավիկով, այն որ շատ լավ ինքը ուրումը բացումը, ու կարվոր է FPS-ը, թամպես իր ամեն ինչ է լավա։ Ես կան ուրումըն ես մի խաղից, մյուսը ուրումըն Modern Combat 5-ը նայենք, վերջ ուրումըն խաղը արդեն բացեց, ու մենք փորձենք ինձ շամունակել մեր ես ասած միսիան։ Հոքրվան ընկանք մոտիկ ասնենք, ու տեսեք ինքը ինչ է, որ ամեն ինչ պլավնի, այսպես ասաց, ուրեմն ինտերվեսի մեջ պետք մտնի, թե էվեկտեն ուգ տեսեք բոլորը միած բարձրացրացա, այս էլ կարանք սենց անենք, բաղոնց ենք կնում, հա, զենքը փոխենք, շահունակենք, եմ որ միատ գրավիկա էլի, եսպես ասած գնահատեք, ու ոնց պետանք, շատ իյանալի ոյակա պոնմում բացում ախաղը, ես միզի կարակում եմ, հա։ Ու խոսքով դուք տեսակ, թե ինչ լավա բացում, անցնենք արդեն մյուս խաղին, որպեսի շատ երկար վիդյո չլինի։ Ու մյուս խաղը, եկեք Shadow Fight-ը նայենք, էլ ուրեմն պաուզատամ հենց բացի, ուրեմն կշարունակենք։ Ու բացեց խաղը, ու շարունակում ենք։ Round 1 ծախ հատվածի մարդն ենք ուրեմն։ Շատ լավ, առանց լրվել, առանց կախելու, բնականաբար։ Վերջ, ու աղթեցինք, աղթեցինք, ուսենոլ վերջացրեցինք, ես էլ ուրեմն Shadow Fight-ը, մյուս ուրեմն նայնք Tekken-ը մնաց, Tekken-ն էլ ցույց տամ, այդ Old Sins-ն էլ կարող ենք իհարկե մտնել, այդ իմ ամենասիրած խաղն հեռախոսներ, որ ես հնարավոր չեմ սիրում հեռախոսով խաղալ, մի հատ այդ մի խաղն է The Room-ը կոչվում, այդ խաղը ասենք սա անցել եմ, ես ու շատ ընտիր խաղա։ Ում Tekken-ը բացի, այսպես Tekken-ը ուրեմն բացեց արդեն, ու գրաֆիկան շատ սիրուն է, ես ինձ շատ բան նա ինչ ասնում, ես Tekken-ը ավելի լավն է իմ համար, քան օրինակ Mortal Kombat-ը։ Այդ մեզ կրվել էր սովորացնում, բա ոտով անակոնց ենք հարվացում, մենակ ձերովա, սպանինք է եղջախչկը, լավ, պարզա, մի խոսքով Tekken է տեսեք ոնց հաբացում, հասկնալ է, մյուս խաղնել ունեմ ընց ուստամ,
old sins-ը, մնացածը, հա, սա նայենք, ես էլ ցուստամ, սա այն ժամանակ պետք չի կան սպասելու, հեսա կբացի, շատ ուրեմն խելացի մտքով խաղա, այսպես ասած, ինչ-որ բացահայտումներ է սանում, ասենք զամոկներ է պետք է բացվի, ինչ-որ տենց սնդուկ, տենց ինչ-որ հասկացողություն ունի խոսքով, այն որ սրա մեկից խորհուրդ կտամ, մեկ, երկուսը, երեքը, էսը վերջի հելացա, վերջի հելաց, նա էս խորհուրդ խաղա, շատ հետաքրքիր ուրեմն խաղա, տեսեք, օրինակ էս, ինչ-որ մի բան օրինակ ունեմ էս իրը, ու էս, օրինակ ինչ-որ մի տեղ օգտագործեմ. Ունակ տեսեք, հենց մի անգամից տեսեք, թե լամպ, ուրեմն էսի հավանականա հենց տենք դնում, դրեցինք, այդ ընթացքում ինքը ինչ-որ մի բան է բացում. Շատ խելացի, շատ մտքով, շատ ուժե խաղա, իսկականից ես միակ խաղնա, որ անդրոյդի ընդհանրապես հեռախոսով խաղեր չեմ սույն խաղալ, բայց միակ խաղնա, որ ես մեկը խաղում եմ. Ասենք ինչու մի բան բացեցինք, տոլի տեսքը փոխվավ. Դե հնար ռուսենով գրման, մեզի օգնում է, թե մենք ոնց պետք խաղանք, մի խոսքով շատ հետաքրքիր խաղ, ավելի մանրամասն կարող եք ունենք մտնել YouTube նայել կամ հենց մի անգամից ներբեռնել հենց Play Market-ից և ուրեմն խաղալ. Դե ուրեմն այս վիդեոն այսօր սա էր, ճիշտ այս ռեժիմը միացրած, Տիգրավի ռեժիմը, ինքը մի քիչ ավելի շատ բնականաբար պետք է ուրեմն զարյատկա տանի, սովորաբար անցնում ենք մեր մյուս ռեժիմին. Այս էր ուրեմն այս հեռախոսի թեստավորումը, հաջորդ ուրեմն կլինի կամերայի թեստավորումը, ֆոտո, վիդեո դիմացի հետևի, մի խոսքով միանգամից ուրեմն արդեն անցնենք կամերայի թեստավորմանը.